Հավանաբար լսած կլինեք, որ սովորաբար ընդդիմադիր երեք ուժերին մեկը կոչվում է եռագլուխ, չէ՞։ Միակ եռագլուխ սուբյեկտը Ալիև, Էրդողան, Նիկոլ Փաշինյան այդ սուբյեկտն է։ Մենք այստեղ չենք կարող այնպես անել, որ Ալիևը Ադրբեջանում հեռանա, Էրդողանը Թուրքիայում հեռանա, բայց մենք կարող ենք քաղաքականապես գլխատել այդ եռագլուխից մեկին, Նիկոլ Փաշինյանին, ու մենք վստահ եմ միասին դա անելու ենք։ Ուրեմն վստահությամբ, հաստատականությամբ, վճռականությամբ գնանք հունիսի 7-ին, ընտրենք 17-ը, հեռացնենք Ալիևի խամաճիկ իշխանություններին, ձևավորենք ազգային իշխանություն, որ տերականգնելու մեր պետությանը, մեր ինքնությանը, մենք լինելու ենք իսկապես անվտանգ, մրցունակ պետություն, որ հավատարիմ է նաև ինքնությանը։ Ուրեմն միասին, միասին և հունիսի 7-ին ընտրում ենք, կեցեք։ Շնորհակալ եմ։